Հայաստանի բոլոր նախկին նախագահները գրասենյակ ունեն, բացի Արմեն Սարգսյանից։ Ձեր կարծիքով հերն են անիծած։ Հայաստանի բոլոր նախկին նախագահները գրասենյակ ունեն, բացի Արմեն Սարգսյանից։ Ձեր կարծիքով ինչու՞։ Հավաքենք, օգնենք, թող ինքնեն ունենա, Աջ ջան, ինչ ասեմ։ Հետենց են, ուրեմն ճիշտ գտնում էլի։ Արմեն Սարգսյանը ո՞րն է։ Ընդ որ երեխաներին պաղպաղակ էր բաժանում։ Պրեզիդենտը նախկին, հա։ Գրասենյակ չունի։ Չունի, արեք։ Դե որ մնացածներն ունեն, հա։ Որ մնացածներն ունեն, մնացածների գրասենյակն ունա պետք։ Ինչու չունի։ Պետքա ունենա, պետքա ունենա։ Մենք իրան հարգում ենք, սիրում ենք, պետքա ունենա գրասենյակ։ Իսկ կարծիքով ինչու չի բացում գրասենյակ։ Հա, չեմ կարող ասել։ Ինչի մանա։ Չի վախում, չունի։ Հայաստանի բոլոր նախկին նախագահները գրասենյակ ունեն, բացի Արմեն Սարգսյանից։ Ձեր կարծիքով ինչու չունի։ Իրան ինչին ապեն։ Ինքը ամեն ինչ ունի։